Թավոք արժե զրկվել է ամեն ինչ, ամեն ինչ։ Պահանջում ենք, որպես ուսուցիչ վերականգնվի այդ փառահեղ անունը։ Եթե կան պարտականություններ, ուրեմն պետք է լինի նաև նորմալ վճարում։ Առանց նախապայմանների, առանց նախապայմանների ոչ մեկ չի զլանում։ Արել ենք, միշտ արել է, ուսուցիչը ստեղծագործ է։ Էլի անում ենք, նույնիսկ գիրք ենք ստեղծում չեղած տեղից։ Ինչու՞։ Փոխարենը բեռնաթափվեր ամեն ինչ, ավելի ծանրա բեռնեցին, էլ դասղեկի մատյաններ, էլ աղուտներ, էլ չգիտեմ ինչ էր, ինչքան կարելի է։ Թմբիրից արթնացել է ուսուցիչը, բավական է։ Հուզվում եմ, որովհետև ուսուցիչն են մարդն է, որ չպիտի հասներ էստեղ, բայց հասել է։ Իսկ ինչու հասավ այս օրին ուսուցիչը, ինչը ստիպեց, ինչը բերեց այս վիճակի։ Այս նախապայմանները, անուններ չեմ ուզում տալ, այս իրավիճակը, չի կարելի, դրույքաչափը թող վերանայեն։ Ինչու են, կամավոր ատեստացիա ասվածը ինչ է։ Եթե կամավոր է, ուրեմն դա իմ ցանկությամբ պետք է լինի, ոչ թե կամավոր և պարտադիր։ Այսքանը, այստեղ ամեն մեկ ուսուցիչը և են բացակա ուսուցիչների անունից ևս խոսում ենք։